Իմ հոլովակները վատն են, բա ինչու ես նայում, որ ասես վատն են։ Մարդ ինչքան անհետաքրքիր կյանք պիտի ունենա, որ ինտերնետային ծով հոլովակների այս դարում իր համար բազում լավ հոլովակները թողած, վերցնի իր համար վատը ու զբաղվի միայն դրանով։ Տեսար, վատն է, անցիր առաջ, շրջանցիր։ Նորմալ ու ադեկվատ մարդիկ ճանապարհին աղբ տեսնելիս շրջանցում են, ոչ թե ամեն անգամ անցնելիս գնում մտնում են մեջը, որ ասեն էլի վատն էր։ Սա նորմալ մարդիկ։ Իսկ քեզ կառաջարկեմ դուրս գաս այդ ժյուրիի կարգավիճակից։ Բավական է աջ ու ձախ գնահատականներ շռայլես, լավն է, վատն է, ու ինչ որ բան էլ սկսիր ինքդ անել, որ ես ու մյուսները նայենք ու սովորենք։ Թե քո փեշակը միայն սրան նրան վատաբանելն է։ Ախր ոչինչ չանողների դատարկ կարծիքը անողները երբեք չեն լսում, գիտես ինչու։ Որովհետև նորմալ ու ադեկվատ մարդիկ ճանապարհին աղբ տեսնելիս շրջանցում են, ոչ թե ամեն անգամ ժամանակ վատնում աղբի գարշահոտությունը մեկնաբանելու վրա։